Սիրելիներս, ողջույն, մենք այսօր Կարինե տատիկի բաղադրա տոմսով պատրաստում ենք տորտ կուդրյաշկա, սա արդեն պատրաստ է, ասեմ ձեզ, որ երկու այսպիսի բան ենք ստանում, լիստեր տորտի, սա սպիտակն արդեն պատրաստ է, հիմա մենք ձեզ ցույց ենք տալի, պատրաստում ենք կակաոյով, որը լինելու է մուքը, ձեզ անհրաժեշտ է 20 ձու, մենք պատրաստում ենք 20 ձվանի, սա 10 ձուն է, և հիմա ձեզ ցույց կտանք ընթացքը, ուղիղ եթերից վերջում կտեղադրենք Բաղադրա տոմսը, ստացվում է իդիալական, այսպիսի բարձրություն, ուղակի հրաշք է, հետո հավաքելու ենք, մի փոքր ուշ կլինի եվս մի ուղիղ եթեր, որտեղ կլինի արդեն զբորկը նաշվը ամենահամեղ տորտիկը, նայեք, սա այս ամանն է, արդեն կալկան փռել ենք, կողքը կարաք ենք կսել, թխում ենք գազօջախի մեջ և 30 րոպե, եթե չեմ սխալվում, այսպես, մենք քանի որ արդեն սպիտակը պատրաստել ենք, չեն կարող երկար եթեր անել, սպիտակը պատրաստ են, նույն բաղադրատոմսով պատրաստում ենք շոկոլադն է և ձեզ անհրաժեշտ է, նայեք, 10 հավքից, 10 սպիտակուցը արդեն հարել ենք, այստեղ Կարինե տատիկի չափաբաժինով, նայեք, 2 այս բաժակով շաքարավազ, 2 բաժակ ալյուր, կակաո, ձեզ ու նաս ուկսուս և սոդա, այդքանը հիմա արդեն հարում ենք դեղնուցները, ստացվում է իդիալական, հուսով եմ, որ տեսել եք, մենք այսպիսի 2 բարձրությունով տորտ ենք ունենալու, սա ամենա իդիալական և ամենա համեղ տորտիկն է, շարունակենք։ Սպիտակուցը առանց շաքարավազի արեցինք, հա, դեղնուցի մեջ ենք ավելացնում շաքարավազը։ Ողջույն բոլորիդ, ովքեր մեզ նոր են միացել, ուզում եմ ձեզ տեղեկացնեմ, որ մենք պատրաստում ենք Կարինե տատիկի բաղադրա տոմսով իր ֆիրմային տորտ կուդրյաշկան, որը նա առաջին անգամ պատրաստել է, երբ եղել է 13 տարեկան, և ամենակարևորը սա լավագույն տորտն է, որ կարողանում եք շատ հեշտությամբ ստանալ այսպիսի բարձրություն, մեր տորտը լինելու է 2 այս չափս, պատկերացրեք ոչ ստոլիչկով, այո, բույդ կրսետա, մենք սպիտակը արդեն պատրաստել ենք, հիմա պատրաստում ենք մուքը, շոկոլադն է և կրեմի համար ձեզ անհրաժեշտ է 3 տուփ անկոր, 2
Հեսա, մի վարկյան։ Երեք տուպ անկոր, երկու խտասրած կատ, 20 հավքիտ, կացախ, երկու բաժակ, ամեն լիստին, երկու բաժակ, ալյուր երկու բաժակ շաքարավազ, սոդա, կացախ, այդքանը։ Սիրելիներս, ովքեր, քանի որ առանց միքսերը մենք չեն կարող եթեր անենք, ես ձեզ ասում եմ, նախ եւ առաջ ցույց եմ տալի եւս մի անգամ ամբողջ բաղադրատոմսը, հետեւում ենք։ Այսպիսի հրաշք տորթը պատրաստելու համար Կարինե տատիկի բաղադրատոմսով անհրաժեշտ է պատրաստել երկու լիստ, մեկը սպիտակ, մեկը սև, այսինքն փոխաբերական իմաստով շոկոլադն է։ Ձեզ անհրաժեշտ է 10 հավքից, սպիտակուցը հարում ենք առանձին, ստանում ենք այսպիսի, նայեք, զանգված։ Տեսեք, իդեալնը, 10 դեղնուցը հարում ենք 2 բաժակ շաքարավազով, հիմա ավելացնում ենք մեր սպիտակուցը, արդեն հարած դեղնուցին և շաքարավազին, մենք սպիտակը արդեն պատրաստել ենք, հիմա պատրաստում ենք շոկոլադնի լիստը, Այս տորթը Կարինե տատիկը պատրաստել է առաջին անգամ, երբ եղել է 13 տարեկան։ Եվ մեզ պետք է կացախ, սոդա ու կակաո։ Yeah.
Եվ այսպես, երբ որ միքսերը չի աշխատում, ես ձեզ տեղեկացնում եմ, որ այո, մենք պատրաստում ենք ամենաիդեալական ձվանի լիստերով տորթը, որի համար ձեզ անհրաժեշտ է ընդամենը շատ քիչ բաղադրիչներ, հավկիտ, շաքարավազ, ալյուրկ, ուքսուս, սոդա, մեկ լիստի համար անհրաժեշտ է կակաո, իսկ այս մի լիստի համար նույն ամեն ինչը առանց կակաո, եւ ամենակարևորը 10 հավկիտ։ Մենք ստանում ենք 20 ձվանոց տորտ, 3 պաչկա կարակ, քանի գրամը տեսնենք, հա 200 գրամ, 600 գրամ կարակ, 2 պաչկա խտասրած կաթ, թխնեք, մենք պատրաստում ենք, թխում ենք գազօջախի մեջ, նույն տորտը Կարնե տատիկը նաև պատրաստում է գազի վրա, ինչպես դուք ուզում եք կարող եք անել, հիմա հետևենք։ Առանձնացնում ենք հավկիտները, սպիտակուցը հարում ենք, այնուհետև 10 դեղնուցը հարում ենք շաքար, 2 բաժակ այս չափաբաժնի, պետք է մի օր չափենք ինչքանի գրամ է եւ տեղեկացնենք, որտեվ սովոր են Կարնե տատիկի չափման բաժակով աշխատել, 2 բաժակ շաքարավազը հարում ենք 10 դեղնուցի հետ, այնուհետև ավելացնում ենք սպիտակուցը, իսկ հիմա ուշադրություն, մի թեյի գդալ սոդային, ավելացնում ենք մեկ, երկու ճաշի գդալ ուքսուս, և ավելացնում ենք մեր խմորի զանգվածին, վերջում արդեն ալյուրը նոր։ Ես էլ եմ առաջին անգամ տեսնում ինչպես եմ պատրաստում կուդրիաշկա տորթը։ Եվ չեք մոռանում, որ լինելու է ուղիղ եթեր, որտեղ լինելու է այս իդեալական տորթի զբորկը, հավաքել ենք տորթը։ Դա ամենահետաքրքիր հատվածն է։ Վառում ենք գազ օջախը, 170, սիրելիներս, վերև ներքև, վերև ներքև, չէ, ահա նայեք, 180 վերև ներքև, և մենք սետկայի վրա ենք պատրաստելու, հեսա տեսեք, սա դնելու ենք սետկայի վրա, ու ստանելու ենք այս հրաշք, անմահական համեղ տորտիկը։ Այս տորթը մենք պատրաստում ենք, վաղը ունենք ծնունդ, և այս հրաշք տորթին սպասելու են մեր հյուրերը, իսկ բոլոր անակնկալները կլինեն մի փոքր ուշ։ Երկու բաժակ ալյուրին ավելացնում ենք 4 ճաշի գդալ կակաո։ Ես մի օր պարտադիր այս բաղադրատոմսով տանը կպատրաստեմ այս Կարնե տատիկի հրաշք տորտիկից, 3, հա 4, 2 բաժակ ալյուրին ավելացնում ենք 4 ճաշի գդալ կակաո, և միասին պետք է ավելացնում ենք մեր հրաշք մաղի մեջ։ Ես առաջին անգամ եմ տեսնում, որ կակաոն ու ալյուրը միասին են անում, իդեալական է ստացվում, վաո, կլաս։ Ես կարող եմ ավելացնեմ, օգնեմ կեզ, հա։ Կարևորը ալյուրը և կակաոն միասին, միքսերով էլ չենք ավելացնում, հա, վերջում։ Այս ուղիղ եթերը նայում եք մանրակրկիտ և ստանալու եք իդեալական ձվանի լիստեր և ամենակարևորը մեր հրաշք տորթից։
անել։ Արվեր խովարդի, քո շահ եմ նվիան, հազատ խաղերով, եկել եմ դուրը, մատա խոգյանդի, էլի կհսկեն, գիշարուց էր, Անտիր խմոր է ստացվես սիրելիներես։ Սիրուցը տապած, մերնեմ կոդրան։ Հիանում եմ Կարնե տատիկի խոհանոցով, որ ես հավեսով կամացեմ արում է։ Հիանում եմ Կարնե տատիկի խոհանոցով, որ ամեն անգամ գտնվելով այստեղ դու սովորում ես այնպիսի հրաշք բաղադրատոմսի։ Նայեք, ուզում եմ ասեմ, քանի ժամանակը չեմ կորցրել, որ սա 3 շերտն է մեր ամենապրոֆեսիոնալ մաղերից է եւ իդեալական է ուղակի մաղում։ Всё. Շտապեք պատվիրեն մեր լավագույն բահիկներից սիրելիներս։ Խառնելուց հետո, բայց խառնում ենք ամենակարևորը սիրով, զգալով խմորը։ Հիմա մենք մի րոպեով հարում ենք։ Տեսեք ինչ։ Ահա, ամենաթույլով։ Սիրելիներս, մեր երկրորդ լիստի խմորը պատրաստ է, մենք տեղափոխվում ենք, նայեք, այստեղ, այստեղը լինել է շոկոլադնի։ Տեղափոխում ենք մեր խմորը, ահա, կալկան ենք դնում, նայեք, կալկա ենք դնում, յուղում ենք, կարաք ենք կսում, նաև կողքերը պարտադիր։ Կազմել եմ դուրում ընտանի,
լինեմ քո հետ ես ամբարժա գիտեմ ունես դու մաքուր սիր մաման ասում է դու լսիր նա չի կարողված խելացնել մենք ես սիրում ենք Ստանալու ենք այսպիսի երկրորդ լիստը և մի փոքր ուշ և 30 րոպե է պատրաստվում մեր տորտիկը, սառում է, հետո լինելու է արդեն ինչպես ենք մենք հավաքում և ձևավորում, բայց հիմա նաև կպատրաստենք կրեմը. Կարևոր հատվածն է, 3-4 անգամ այդպես անում եք, որ օդը դուրս գա, և վերջ։ Վերջ։ Հիշում ենք, 10, 30 րոպե։ Վայ կներ է, 45 րոպե։ 45 րոպե։ Իսկ հիմա մենք պատրաստում ենք կրեմը։ Վայելում ենք երաշտությունը և պատրաստում ենք կրեմը։ Ընդեղանակ։ Բույրը սիրելիները սանմահականն է։ Վայելում ենք երաշտությունը և պատրաստում ենք սիրով։ Սանձվանի է, սիրելիներս, սա տասը, տասն էլ այստեղ է։ Նայեք բարձրությունը, իդիալական է, և ես մի լինելույա, այսպիսի տորդ ենք ունենալու հրաշկ։ Կրեմը դա կատ, խտասրած կատ և կարակն է, միշտ։
Բոլոր նրանց, ովքեր նոր են մեզ միացնել, տեղեկացնում ենք, որ մենք պատրաստում ենք ուդրիաշկա տորտ Կարինե տատիկի բաղադրատոմսով, արդեն մի լիստը պատրաստել ենք, երկրորդը շոկոլադն է գազօջախի մեջ, իսկ հիմա մենք պատրաստում ենք կրեմը, կրեմի համար անհրաժեշտ է 600 գրամ կարակ և 2 բանկա խտասրած կաթ, տորտը 20 ձվանի է սիրելիներս, Եվ երբ որ արդեն մեր 2 լիստերը պատրաստ կլինեն, կսարչեն, կլինի ուղիղ եթեր, պատրաստելու ենք, հավաքելու ենք տորթը։ Հոթանասուն աստիճան, վերև ներքև, 45 րոպե։ Եվ այսպես, ովքեր մեզ նոր են միացել, իմացեք, որ մենք Կարինե տատիկի խոհանոցում ենք, պատրաստում ենք իր բաղադրատոմսով իր ֆիրմային կուդրիաշկա տորթը, որը ուղղակի դուք պետքա վեր կենաք պատրաստեք և ձեր առիթների ամենահամեղ տորթն է լինելու սա։ Ձեզ անհրաժեշտ է 20 հավքիթ, շաքարավազ, ալյուր, քացախ և սոդա։ Եվ ամենակարևորը պատրաստում ենք սիրով, իսկ կրեմի համար անհրաժեշտ է 600 գրամ կարակ և 2 բանկա խտասրած կաթ, ամբողջ ուղիղ եթերը մեր մոտ պահպանված, լիստերը պատրաստում ենք, եփում ենք 170 աստիճան վերև ներքև 45 րոպե։ Եվ ստանալու ենք այսպիսի հրաշք, Նայեք բարձրությունը, տեսքը, գույնը, իդեալական է։ Ովքեր նոր են միացել, մենք բաղադրատոմսը կգրենք, բայց քանի որ ես կարող եմ հիմա պատասխանել, ասում եմ ձեզ, որ ձեզ անհրաժեշտ է 10 ձվի համար, առանցնացնում ենք դեղնուցները, սպիտակուցները, սպիտակուցը հարում ենք, այնուհետև ստանում ենք այն զանգվածը, որը ես ձեզ ցույց էի տվել, բեզեի նման, հետո դեղնուցը հարում ենք 2 բաժակ շաքարավազի հետ, ավելացնում ենք, այդ ամբողջ ընթացքը հետևում եք ուղիղ եթերին, շաքարավազը դեղնուցով հարում ենք, այնուհետև ավելացնում ենք սպիտակուցը միասին հարում ենք, մի թեյի գդալ սոդային ավելացնում ենք 2 ճաշի գդալ քացախ և ավելացնում ենք մեր զանգվածին, հետո դա եթե ստանում եք սպիտակ լիստը, միայն ալյուրն եք ավելացնում և խառնում եք բահիկով, վերջում արդեն երբ որ ստանում եք հասկանալի խմորը, 1 րոպե հարում եք միքսերով,
Երկրորդ լիստը պատրաստելու համար նույն ամեն ինչ կրկնվում է, ուղղակի ալյուրին ավելացնում ենք 4 ճաշի գթալ լավ կակաո աքքանը եւ ստացվելու է իդեալական տոնական ընտիր խմոր։ Կարող եք պատրաստել գազօջախի վրա, կարող եք պատրաստել գազօջախի մեջ, ինչպես դուք սիրում եք։ Բոլոր նրանք, ովքեր սիրում են ձվանի լիստերով և կարակ խթասրած կաթով են իդեալական տորթը, իմացեք, որ Կարենե տատիկի Կուդրաշկան հենց այդ տորթն է։ Չափման բաժակն է Կարենե տատիկի, որ նա օգտագործեց այս մի լիստի համար 2 բաժակ շաքարաված, 2 բաժակ ալյուր։ Ուղիղ եթերեք պահպանենք, կարող եք դիտել, պատրաստել, կիսվել, պահպանել, խորհուրդ եմ տալի բոլորիդ պատրաստել այս բաղադրատոմսով, իդեալական տորթ է ստացվում։ Պատը 45 րոպե։ Իսկ կրեմը ուղակի իդեալական է։ Կրեմը անմահական է։ Մենք օգտագործել ենք, օվ, նա ուլիցը բուջը դոշտ, մենք օգտագործել ենք 3 պաչկա անկոր կարակ և 2 խտասրած կաթ։ Պուշն է ու կուսնյաշկա։ Ինչ ենք ավելացնում? Եվ ավելացնում ենք մի թեյի գթալ վանիլին և մի քիչ էլ։ Սա, սիրելիներս, ամենահամեղ տորթն է, համոզված եղեք։ Եվ սիրում են երեխաները, մեծերը, տղամարդիկ, բոլորը։ Վերջ մեր կրեմը, պատրաստ է սիրելիներս, այս կրեմը կդնես տորթի կողքը։ Ամփոփում ենք մեր այսօրվա ուղիղ եթերը, վայելում ենք երաժշտությունը, չենք մոռանում միանալու ենք ուղիղ եթեր և 1 ժամից դիտելու ենք ինչպես ենք մենք հավաքում ամենահամեղ տորթիկը և այսպես 1 լիստը պատրաստ է։ Այս մի մեր շոկոլադնին գազաճախի մեջ է և մեր կրեմը։ Տեսեք, սիրելիներս, ընտիր է։ Շնորհակալություն ենք հայտնում Կարենե տատիկին բաղադրատոմսի համար, ես ուղղակի հիացած եմ, չէի պատկերացնում, որ այսքան հրաշք տորթ կարող է լինել քիչ ժամանակում և այդքան քիչ բաղադրիչներով, և բոլոր նրանք, ովքեր չեն կարողանում պատրաստել կամ իրենց մոտ չի ստացվում ձվանի խմորը, իմացեք, որ այդ բաղադրատոմսը դուք պետք է գրեք ու պահպանեք ձեր մոտ, և ամենակարևորը, ստանում եք տոնական շատ շքեղ տորթ։ Մի փոքր ուշ կմիանանք ուղիղ եթերով և կտեսնեք, ինչպես ենք մենք ձևավորում, սիրով Անի Վարդանյան։ Just a little bit of you.